Ողջույն բոլորին։ Բոլոր համեղ ուտող մսակերներին հրավիրում եմ իմ էջ։ Պատրաստում ենք ցլիկի մսով սթեյք գինու սոուսով։ Գնացինք։ Միսը նախապես համեմում ենք խոշոր աղով և խոշոր սև պղպեղով և տապակում ենք ձիթայուղի ու կարագի մեջ, ինչպես նաև ավելացնում ենք ռոզմարինի մեկ ճյուղ։ Երկու կողմից 4-ական րոպե տապակելուց հետո այն տեղափոխում ենք ջեռոցի։ Ես միսը արյունոտ չեմ սիրում, well done վիճակով եմ սիրում, այդ իսկ պատճառով էլ ջեռոցում յուրաքանչյուր կողմից այն թողնում եմ 7-ից 8 րոպե, որ եփվի։ Հիմա անցնենք սոուսին։ Նույն կարագի մեջ ավելացնում ենք սոխ, սխտոր, չորացրած ուրց, խոշոր աղ և կարմիր գինի։ Ես վերցրել եմ հայկական Armenia Wine-ի կիսաքաղցր կարմիր գինիներից։ Եվ արդեն վերջում ավելացնում ենք 1-ից 2 ճաշի գդալի չափով եգիպտացորենի օսլա։ Խտացնելով մեր մասն ստանում ենք սոուսանման զանգված։ Քամում ենք այդ ամենը և արդեն մատուցում մեր սթեյքի հետ։ Բարի ախորժակ, շատ համեղ է, անպայման կփորձեք և չմոռանաք հավանել հոլովակը։